Դեր չի քաղցրացել, հեղի կնոջ ուտելիք է։ Շապարական 2-3 անգամ գալիս է, գնացքներն ուշանում են, ինքը չէ։ Ո՞վ է։ Սահակի տղեն։ Սահակի տղեն։ Առաջինը Սահակի սև թուղթն եկավ։ Գիտի։ Ոնց չի իմանա։ Այդպես լուրը թաքցնել կլինի, մերն էլ աչքերը խավարեն։ Լեզու չունես այդ տղա, հը, թե ձեր կայարանն անուն չունի, դու էլ անուն չունես, վայ, սրանց երեխեքն էլ անուն չունեն։ Թութ։ Գալիս եմ։ Հայրիկ, թութ չես ուտում։ Թութ։ Էստեղ ես իջնում։ Ես ասա։ Հայրիկ, հետ հասույր, ինչ ես անում։ Այ մարդ, որ ճաճախվեիր, ով էր պատասխան տալու։ Իջնելու միտք չունեի։ Պարաշուտիստ է, ինչ է։ Հետո մտածեցի, իսկ ինչու ճիշտ եմ։ Այստեղից մինչև տուն կգնամ ոտքով։ Քաղաքը մոտ է, չէ։ Մեծանում են երեխա են դառնում։ Շնորհակալ եմ տղաս, շնորհակալ եմ։ Հետո մտածեցի, թե գուցե այստեղ որևէ մեկ ուզենա միրգը փոխանակել գրքի հետ։ Այ բալա, գրքով փոր չես կշտացնի, չէ։ Ճշմարիտ է։ Պատերազմի ժամանակ հացիգինն է բարձրանում։ Խաղաղ ժամանակ գրքինը։ Ինչ գրքեր են։ Ամենատարբեր երկարան, խորենասի, ժողովրդական բժշկություն։ Ահա։ Եթե ասենք ցավում է ձեր ստամոքսը, ինչ պիտի անեք։ Այ այստեղ գրված է, պիտի խմեք կակտուսի հյութի ու մեղրի խառնուրդ, ու եթե կամենա Աստված, կօգնի։ Թե կամենա։ Հա, եթե կամենա։ Խնդրեմ։ Թութ կուտես։ Չէ։ Հա, լա։ Դժվար ժամանակներ ենք ապրում տղաս։ Հիմա գիրքը մի բուր թթովել չեն փոխում։ Իսկ մարդուն ամենից շատ գիրք է պետք։ Ամբողջ կյանքում գիրք եմ հավաքել ու հիմա թթով եմ փոխում։ Ես գրքեր ունեմ, որ գրվել են 900, 1000 տարի առաջ։ Ավելի հներն էլ կա։ 1000 տարվա թութ չկա, ծիրան չկա, իսկ գիրք կա։ Դու կարդալ գիտես։ Ապրես։ Բոլոր չարիքները տղաս տգիտության արդյունք են։ Այս ճանապարհով են քաղաքը։ Լավ է կույր աչոք, քան կույր մտոք, սա դեռ մեր հներն են։ Ինչպես հոգին է մեծ մարմնից, այնպես է մտքի տեսողությունը մեծ է մարմնի տեսողությունից։ Լուսանում է։ Տափաստանում լույսը մի անգամից է բացվում։ Աչքդ ճպացնում ես, լույսը բացվում է։ Ոչ սարկա, ոչ ծոր։ Խելոք ծովի նման տափակ հող է։ Ինչու եմ
Այս շան որդուն շալակած տանում։ Մտածեցի ես, երբ շատ հոգնեցի։ Նա է իմ գերին, թե ես նրա, հա? Նա է իմ գերին, նա է։ Փոխարենը ես հեծնեմ, նա է։ Շալակս ելել։ Այդպես սոյին կլինի։ Ընկիր առաջ ասացի ու մտքովդ չանցնի ծլկել։ Հայրեն եմ ասում, իսկ նա հասկանում է շան որդին։ Հասկանում է։ Շան որդին։ Հա։ Քեզ կանչում են։ Երկու ամիս է չմնաց ռազմաճակատում։ Էս է քան մի տարի է հեքիաթներ է պատմում։ Ինչ անի։ Լավ է։ Շուկա եմ գնում, բանման ունես, դուր տանեմ։ Ունես էլի դուր։ Էդել։ Ոսկի ձերքեր ունի կնիկդ։ Շները դիակներ էին քրքրում։ Ինչ շներ, դու ուրիշ պատմություն էիր պատմում։ Անտառում ծառ էին կտրում։ Սղոցը հենց մոտեցնում են ծառին, ծառը դողում է, հասկանում է, որ պիտի կտրվի։ Ինչպես գառն է դողում մորթվելուց առաջ։ Ես դա փոքրուց գիտեի։ Հերս աշնանն ինձ իր հետ անտառ էր տանում, ձմեռվա փայտ կտրելու, խորամանկ մարդ էր։ Սոցելուց առաջ ձեռքով շոյում էր ծառի բունը, իբր ինչ կտրել, ինչ բան, բայց մեկ է, ծառը չէր խաբվում, դողում էր։ Իսկ շները դիակներ էին քրքրում։ Մեզ հրամայեցին աշխատանքը թողնել կայարան գնալ։ Երկար գնացք էր։ Ռուս սլաքավարը լալիս էր, երեխայի նման ու երեսը ճանգռոտում։ Կյանքումս ասում էր, այսպիսի գնացք չէի ընդունել։ Նրան սպանեցին։ Իսկ մենք գերեզմաններ էինք փորում։ Մի ամբողջ գնացք մեռելներ էին։ Երկնքից 3 խնձոր ընկավ։ Մեկը պատմողին, մյուսը լսողին, մյուսն եմ այստեղ ավակվածներին։ Ես նրա պատմությունը կպատմեմ, դու իմացի։ Չէ, դու նրան լավ չես ճանաչում։ Մի րոպե, դու խոստացար, որ ինձ կես ժամից կազատ։ Հա, ես պատմեմ նրա պատմությունը։ Մի րոպե։ Արի այ մարդի, արի գնանք։ Արի ասեցի, արի։ Ես են սկզբից իմացա, որ նա Դու փչում է։ նրան լավ չես ճանաչում, նա պինդ տղամարդ է, քրոջ տունը կրակ տվեց, հազիվ հանգցրին։ Ախտական գործ էր, երբակեցին։ Մի շիշել գինի։ Ես գնացի։ Մի գրամ էլ չեմ տա։ Սկսեց այս մարդը։ Ասացի չէ, մի շիշ գինի։ Վաղը հաշիվդ կփակեմ։ Ոչ մի գրամ էլ չեմ տա։ Դու գրանստիր։ Հերիք ասել։ Գրանստիր ասացի։ Կտաս։ Ախպեր, բանու գործը թողած նստած խմում ես։ Ես ու քու պապերին պարտք չեմ։ Բարդ կես։ Պարտք ես, իզուր մի բղավի։ Ոչ մի գրամ էլ չեմ տա, հերիք է։ Գնա հանգստացի։ Հարպած ես։ Ես եմ հարված, ու ես քույր։ Դու այստեղ ինչ գործ ունես։ Քերակենը կանչում է։ Գնա, գալիս է։
Գնա։ Բադու մարդ ես։ Չես ասի որ գնաս։ Ինչու է կանչել։ Ասաց թե հանդիպես տուն ուղարկի։ Ասել է թե հանդիպես։ Իսկ դու փնտրել ես։ Դե լավ քիթդ մի կախիր։ Ամեն խոսքից խո չեն նեղանա։ Այ տղա, նամակս չես գցի պոստարկղը, Կգցեմ։ ոտքերս ցավում է, ես գիշերել անձրև ա գալու, ար, ապրես, ախ, աստված, Այ։ Վայ, պապի, դու ես։ Ես չէի սպասում, հա։ Ձերքը չի ասնում։ Վերջ։ Հիմա հանգիստ խղճով գնա ստացիր ձեր բաժին ճաշը։ Այսօր կարծեմ բորշ են տալիս։ Քիչ առաջ քո հասակի մի տղա էր տանում։ Հոտից իմացա։ Տավարի թարմոսով բորշ։ Դու երևի մոռացել ես տավարի թարմոսի համը, բայց ես լավ եմ հիշում։ Երբ մսավաճար Սմբատը ինձ համար տավարի միս էր բերում, ես ասում էի կնոջս սրբուի, զբաղվիր ուրիշ գործով, թույլ տուր ես ծեծեմ միսը։ Կապում էի սրբու գոգնոցը, ձեռքս էի առնում թակն ու ծեծում էի այնքան, մինչև միսը համարյա թե եփվում էր։ Չես էլ հարցնում, թե ինչու չէի թողնում, որ սրբու ինձ ծեծեր միսը։ Որովհետև նա ծեծում էր պարտականություն կատարելու նման, առանց ոգևորության և ստացվում էր անհամ կերակուր։ Առանց ոգևորության անհամ է ամեն ինչ։ Ճիշտ է։ Այ, տեսնում ես, մի մատ տղա ես, ձեռքը դեռ չի հասնում փոստարկղին, բայց արդեն գիտես, որ ոգևորությունը կարևոր բան է։ Այ ես քեզ ասեմ, նույնիսկ անհամ կերակուրը կարելի է համեղ դարձնել, եթե ուտես ոգևորությամբ։ Իհարկե լավ կլինի, եթե համեղ կերակուր ունենաս եւ ոգևորություն, բայց դե այդ երկուսին ո՞նց կապես միտեղ։ Կապես։ Ուրեմն դրանք շներ են։ Իհարկե շներ են։ Դու չգիտես, որ դրանք իրար հետ կռվող, իրար կրծող, իրարից հեռու փախչող շներ են։ Սպասի։ Պապին սպասիր, հա, ես հեր չեմ կանգնելու։ Այ, այնտեղ կսպասեմ։
Այ այնտեղ եմ սպասելու։ Այդ աղա, շանլակով, էդ ինչի հերթ չես կանգնում, հա? Բոլորը ուզում են ճաշի երեսը տանը, իսկ տակի ջրերը ով պիտի տանի, ես, էլի ես? Ելիզավետա Կերակին ասաց, որ երեխաները հերթ չեն կանգնում։ Ով ասաց? Լսում եք, Ելիզավետա Կերակին ասել է, որ երեխաները առանց հերթի պիտի ճաշ տանեն։ Գնա քո հետ Ելիզավետա Կերակնոջ ասա, որ առանց հերթի մենակ ճակատին են թրխկացնում, լսեցի՞ր? Հակիր բերանդ ագրավ։ Ինչ? Ինչ? Էտո վեր։ Էտո վեր, ագրավ։ Ես քեզ ագրավ ցույց կտամ։ Դու էիր, հա? Դու էիր? Որտեղից է քեզ այս երեխան, հա? Զոհվածի ճաշ ես ստանում ու երեխաներ ես ծնում։ Քեզ ինչ? Մեդալ ես ստացել, արձակուրդ էր եկել, աչք դեր հանել, պառավ։ Դու ինչ ես ծիծաղում, դու ինչ ես ծիծաղում, արի։ Արի այստեղ հերթ կանգնի ու հերթ կանգնել սովորի։ Այ այդպես։ От Советского информбюро. Оперативная сводка за 13 июля. 13 июля наши войска продолжали вести бои с пехотой и танками противника на Орловско-Курском направлении. За истекший день противник крупно... Նիկթալիներ։ Գտալ ես ուզում։ Ար, Գտալ։ գտալ, վերցրու։ Յուղի ոչ մի կաթիլ։ Զոհվածների ընտանիքների համար այսպիսի ճաշ կեպել շան որդիներ։ Եվ սա համարում են օգնություն։ Եվ սա համարում են բորշ։ Սրիկաներ, մսի ոչ մի կտոր, յուղալի ճաշ, նրանք չարաշահում են մեր երևակայությունը, նրանք ուզում են սպանել մեր երևակայությունը, վերցրու տղաս գթալը ու երևակայության միսաներամանից։ Խառնիր ճաշը տղաս, հանիր ամենայուղոտ մսակտորն ու կեր։ Իսկ երբ զզվենք միս ուտելուց, կուտենք մի այլ բան։ Ինչ ես դու սիրում։ Դու նայիր ու հաշվիր։
Ինչը եղավ։ 154 Հերիքին Ուր ես գնում։ Կայարան։ Լավն է, չէ։ Մեր հարևանինն է։ Ուզում ես նստել։ Գնա նստի։ Ուզում ես նստես, արի։ До свидания, девушки! Спасибо, Ганя! Спасибо! Ждите меня! Я всегда! Այ տղա, դու էլ եկել ես։ Այ շաշ, այդքան գալ կլինի, չհոգնեցիր։
Ես եմ քերի։ Ինչ ես ուզում։ Ես էլ ճաշ ստանալու չեմ գնա։ Ո՞վ պիտի գնա։ Մեզ իզուր են ճաշ տալիս։ Ոնց է իզուր են ճաշ տալիս։ Դե որ օգնես ճաշը շամբաժին դարձնես, իհարկե իզուր են տալիս։ Ես չեմ թափել ճաշը, կերել եմ։ Մենակ։ Մենակ այդքան ճաշ ուտել կլինի։ Այսինքն ինչու՞ չէ։ Մեր վաշտում մի շատակեր կար։ Սրան 2 բաժին ճաշ էին տալիս, 2 բաժին հաց, բայց էլի սոված էր մնում։ Աշխարհը ասում էր նա, շինված է ուտելու եւ ոչ ուտելու բաներից։ Մարդու գործն է գտնել ուտելու բաները։ Բայց ասեմ, աշխարհը նրա համար շինված էր միայն ուտելու բաներից։ Քերի իսկ ինչից է շինված աշխարհը։ Աշխարհը։ Ես քեզ ոնց ասեմ։ Քարել կա աշխարհում, ծառել, հողել, մարթել, ծնունդել կա, մահել, տաքորել կա, գիշերել, ցերեկ, ամեն ինչ կա, ցուրտել, միայն ուտելու բաներով չի աշխարհը, միայն ցերեկ չի լինի, միայն տաքոր չի լինի, միայն ծնունդ չի լինի, ես չեմ շինել աշխարհը, թե ուզում ես էլ մի գնա ճաշ ստանալու, մի բան կուտենք, բայց դրանից ինչ կփոխվի։ Ես ինչ եք անում։ Դուք կորեք շալլակոտներ։ Ես դու ինչ ես անում այստեղ։ Դուք կորի։ Բռնեք դրանց։ Ես ձեր հերնեմանից էլ։ Պնդուկ։
Սահակ ջան, բարձրացի վերև։ Ելիզավետ։ Ելիզավետ, գրաֆինը բեր։ Վայ, հարսանիքի համար էի պահել։ Հետի չես լաց լինում։ Սանամի մասին էր հարցնում։ Ես էլ պատմեցի։ Լավ, գնա։ Գնա սեղան գցիր։ Սա կենացդ։ Դու սպասիր վայ։ Թող ես հրաշքը ամեն տանել լույս տա։ Ամեն։ Բարով ես եկել։ Շնորհակալ եմ։ Բարով ես եկել, բալակ ջան։ Շնորհակալ եմ։ Բալիկ ջան, առողջ եղես։ Շնորհակալ եմ։ Բալիկ ջան, կու կենաց։ Բարով ես եկել։ Շնորհակալ եմ։ Բոլորն էլ գալու են։ Վարդան ջան, աչքդ լույս։ Շնորհակալ եմ։ Անուշելի։ Ինչ հրաշք բանակ է գործում։ Գտնվում։ Գործում ենք գտնվում։ Պատերազմ է։ Հա։ Դեռ այնքան էսպիսի հրաշքներ են լինելու։ Պապի կարի գնանք։ Դե գնանք։ Չէ, Դե արի։ չէ, ախր Արի։ ախր ես ձերոն չեմ ճանաչում, Ոչինչ արի։ Բարի գալուստ։ Շնորհակալ եմ հայրիկ։ Նստեք։ Համեցեք։ Աչքներդ Համեցեք։ Նստեք։ Բարև ձեզ։ Համեցեք խնդրեմ։ Շնորհակալ եմ։ Ողջ լինեք, ձեր կենացը։ Շնորհակալ եմ։
Հայրիկ հետո մի բան կպատմեմ։ Ես բաժակնել խմենք մեր այս շաշի կերացը։ Իմ օգնականն է, որ ինձանից լավ գիտի, թե որ գնացքը երբ է գալիս։ Հովանես Բիձեն։ Հովանես պապի, սուտ են սև թղթերը։ Հա։ Վայ։ Եկար։ Վայ, քրեկած։ Բասում են, հրաշք չկա։ Բա, Սիմոնիս չես տեսել։ Վերջին նամակը ձմեռ ստացանք։ Իսկ գարնանն էլ սև թուղթ եկավ։ Սխալներ են լինում, հայրիկ։ Մարդը ետ է մնում զորամասից, գրում են սպանվել է։ Զորամասեր են ընկնում շրջապատման մեջ, կտրվում են բանակից։ Օրինակ ես 2 տարի մնացել եմ անտառում, պարտիզանների մոտ։ Ելնեք, մի օր էլ էսպես Սիմոնս գար։ Տնաշ են, Մարգոս հանց աղջիկա մարդը, քարատակցին։ Ինքը եկավ, իրա հետևից էլ սև թուղթը եկավ։ Իրա սև թուղթը ինքը ստացավ։ Վերջին նամակում Սիմոնս գրել էր. Հեր ջան, թե մինչև աշուն պատերազմը չվերջացավ, մեկ է արձակուրդ եմ վերցնելու տուն եմ գալու։ Գրել էր չքաղես խաղողը։ Խաղողը ես եմ քաղելու։ Ես եմ գցելու իմ հարսարիքի կինին։ Հենց Սիմոնս եկավ թե չէ, պսակելու եմ։ Քիչ է մնացել, քիչ։ Այս ատղերքը կգան իրենց լուրներ իրանք կբերեն։ Դե, լցրեք, խմեք, ուրախացեք։ Միշտ այսպես չի մնալ։ Ուխտ եմ արել։ Չեմ քաղելու խաղողը։ Պիտի սպասենք Սիմոնին։ Պիտի սպասենք։ Ուրիշ ճար չկա։ Պիտի սպասենք, որ գան։ Որ սպասենք, կգան։ Հովարեք սարեր ջան, հովարեք, իմ դարդին դարման արեք, սարերը հով չեն անում, սարերը հով չեն անում, իմ դարդին դարման անում, իմ դարդին դարման անում, ամպեր մի քիչ զովարեք, վարար անձրև թափեք, Գնան, որ հայրիկի մոտ եկել է, գնան։
Վահեկ, դու գնա։ Գնա։ Ելիզավետ ջան, դու չգիտես Սահակը առավոտվա գնացքով է գնալու։ Կարիք չկա Հովանես պապի։ Չէ, ես պիտի գամ նրան ճամփու դնեմ, չէ, ես կգամ։ Դե, լսրեք է, իջեք սկսվել, լսրեք բաժակները։ Գալիս է քեզ տեսնելու։ Մի անգամ եկել էր։ Ես դրան թակուցից իմացա, որ ինքն է։ Անցած ձմեռներ, երբ լսեցի թակուցը վեր դրա, բայց Վարդանկերին, ինչու թողեցիր, որ գնա։ Դե լաց մի լինի։ Հո երեխա չես։ Դու արդեն մեծ տղա ես։ Շուտով պեղում հորուկը դուրս կգան։ Եվ երբ միասին փողոց դուրս գանք, ոչ ոք չի ասի, թե հայր ու որդի են։ Կասեն եղբայրներ են։ Ինչու թողեցիր, որ գնա։ Նա հիմա ուրիշ տուն ունի։ Ուրիշ ամուսին։ Ուրիշ երեխա։ Ու այդ երեխան փոքր է։ Նրան կիրակրել է պետք, խնամել ու Որտեղ վիրավորվեցիր։ Ռազմաճակատ չհասած, ռմբակոծեցին էշելոնը։ Աչք թարթելու ժամանակ չեղավ։ Էշելոնից 10-20 հաշմանդամներ մնացին։ Համոթից պատմություններ եմ հնարում։ Այսինքն, հնարելս որն է, կան այդպիսի պատմություններ, միայն թե ինձ հետ չեն պատահել։ Վարդան, եթե սանամն ուզենա Վահեկին տեսնել, մի արկել էր։ Դու ինձ նեղադրում ես։ Եթե իմանայի, որ ողջ ես, կհամբերեի։ Քո կինն է, քո գործն է։ Բայց դու չկայիր։ Սպանվել էիր։ Ու մեկը պիտի լիներ, որ ես մի ժամանակ, երբ հանգուցյալը հարություն էր առնում, նրան քարկոծում էին, սպանում, գիտես ինչու, որովհետև դժվար էր պատասխանել այն աշխարհից եկած մարդու հարցերին։ Ես հարցեր չեմ տալիս։ Էն էլ ոնց ես տալիս։
Քրոջս ես ստիպեցի ամուսնանալ։ Մտածեցի վերջ տամ խայտարակությանը։ Վահեին ես կտրեցի մորից։ Մտածեցի սովորել եմ ես խորթություն չտեսնի։ Հիմա դու եկել ես, խոսքը քոնն է։ Ասա ինչ անենք։ Ես դեռ չեմ եկել։ Սա կարի ասենք դու եկել ես։ Լավ կլիներ, շատ լավ կլիներ, բայց դեռ չեմ։ Սա կարի ասենք դու քո բաժին կռիվը կռվել ես ու եկել ես։ Հիմա էլ քո բաժինն եմ կռվելու։ Քո ամբողջ էշելոնի։ Գերության իմ ամիսների բաժինը։ Որբ երեխաների, հայրի կանանց, ջարդված հայության։ Տեսնում ես ինչ հերոս եմ դարձել։ Չխմենք։ Խմենք։ Էնպես եմ կարոտում, որը շունչս կտրվում է։ Երեխային, այգիներին, որ լուսին չկա ու ջուրը մարգերում թույլ փայլում է։ Երանի քեզ։ Փողկերդ կշտելու ես միջև ծնկներդ։ Բահ խրես հողը։ Ցեխը մտնելու է մատների տարանքը։ Մատների տարանքով անցնելու է։ Սա հակարի դու մի գնա։ Ռազմական գործարանը ռազմաճակատի պես բան է։ Մտիր ռազմական գործարան։ Քերը ինձ էիր կանչում։ Հա։ Այդ ջուրը լցրու։ Գնայել ես։ Թթվի համար աղուն ես։ Հովանես Գիզան մի կտոր տվել է։ Այդ մարդը կգժվի։ Տղամարդ ես։ Վերջապես կարող ես խոսել, համոզել։ Թող հավաքի բերքը, ախր ափսոս է, փչանում է խաղողը։ Ինչ ասեմ։ Ասեմ, որ Սիմոնը զոհվել է։ Որ իզուր ասպասում։ Գնա քերակնոջ հետ օգնիր։ Վահե ջան, աղա այնտեղ է։ Ահա։
Այ Հովանել, ախր չեղավ չէ։ Մինչև երբ այս բերքը այսպես մնալու է չհավաքված։ Ախր ափսոս է չէ, Սիմոնը։ Գիտեմ, մեկ է չեմ հավաքելու, թող փչանա, Սիմոնից ծավերջ։ Войска Степного фронта после трехдневных упорных боев сломили сопротивление противника, и сегодня, 29 сентября, овладели городом Кременчуг, сильным предместным опорным пунктом немцев на левом берегу реки Днепр. В боях за освобождение города Кременчуг отличились войска генерал-лейтенанта Жадова, генерал-лейтенанта Моноганова и летчики генерал-лейтенанта авиации Горюнова. Особенно отличились 97-я гвардейская Полтавская стрелковая дивизия генерал-майора Анциферова, 6-я гвардейская воздушно-десантная дивизия полковника Смирнова, 214-я стрелковая дивизия Սայա կերետուշ, հա? Էշ աշու դու ես կերել? Հա? Հը? Ինչ ես աչքերի չարել? Ճաշը։ Հա, ճաշը, Բայց ճաշը։ Ես էլ դե շուտ աջուզի։ Ա դու թողա ասի ես եմ շուտ թող։ Հավալա ջան, հավալա։ Հավալա։ Հավալա, սպասեք, հերթիմնա։ Սպասեք, հավալա։ Դա գլուխտից սրա հավալա ջան, հավալա։ Մի ոտանի հավալա։ Գլուխտից սրա։ Опа! Mi votani se satana patita kinchorana. Mi votani se satana patita kinchorana. Çe çarpın halkı. Halkı Hayır, bana kalkın. Milica can, milica. Milica can, milica. Milica can, milica. Spaytı git bacaruğu. Popi, ay Popi. Robin Hood arkadaşları için ne Popi? Papi çabananı pit payı. Papi can. Gölgede kokan söyle. Vay çorçili biçi. Պապի, ուրեմն դու նրանց բոլորի ճաշերը կերել ես։ Հա։ Բոլորի։ Տեսար ոնց ծեծեցին։ Հհ։ Շատ է ցավում, պապի։ Քո քերակինն էլ նրանց հետ էր։ Չէ, պապի։ Երբ պատմեցի, թե ինչպես ես ու դու կերանք ճաշը, նա լաց եղավ։ Մենք շատ մեծ այգի ունեինք։ Սա ինչ այգի է, որ ընկուզենում մեծ ծառ ունեինք, իսկ ծառի տակ կապված էր մեր շունը։ Խորոված էինք ուտում ու ոսկորներն ու հացի կտորները գցում էինք շանը։
Հավերը քչջում էին շան թողածը, ծառից իջնում էին ճնճղուկներ ու կծում էին հավերի թողածը, ու մրջուններ էին վաստալի շան ոտքերի տակ, տանում էին ճնճղուկների թողածը, ամեն արարած իր բաժին ուներ, ու եկեղեցու զանգերը երգում էին դինգ, տոնգ, դինգ, տոնգ, մայր եկեղեցում կաթողիկոսը օրհնում էր նոր խաղողը։ Հետո հայրս երգեց Արորն ու տատրակը, ու այս երգն էր պատճառը, որ շունը չէր հաչում հավերի վրա, որ հավերը չէին հարձակվում ճնճղուկների վրա, և որ ճնճղուկները չէին կծում մրջուններին։ Հետո սկսեցինք քաղել խաղողը, քաղում էինք, չէր վերջանում։ Լցվեց հնձանը, և տղամարդիկս հանեցինք ոտնամանները, քշտեցինք շալվարները և ընկանք հնձան։ Տրորում էինք, մինչև ուշ գիշեր, ու տաք քաղցր խաղողի հյութը լցվում էր կարասը։ Ամեն ինչ իր վերջն ունի, բայց դե այս կռիվը շատ երկարեց։ Սարտարապետի կռվից մենակ տուն դարձա։ Մայրս ասաց. 4 տղամարդ եմ ճամփուդրել, ուր են 3-ը։ Ես ցույց տվեցի հորս եղբայրներիս գլխարկները։ Ես ու սրբուհին երեխաներ չունեցանք, բայց մենք 25 տղաներ ունեինք, 25-ն էլ սրբուհու դասարանից։ Բոլորին էլ հերթով ճանապարհեցինք ռազմաճակատ, ու երբ առաջին իսպանության լուրը եկավ, սրբուհին ընկավ անկողին, մի ամիս էլ չդիմացավ։ Ինչ տարօրինակ արարած է մարդը, նրա բերանից և անեծք է դուրս գալիս, և օրհնություն։ Իմ լսածով ընդերս չի կռիվ էլ չեղավ, դե ջուղն ինչա որ ջուղի համար կռիվ անեն։ Վայ նեկա, վայ։